Անկեղծ ասած, ձեր պահվածքը տարակուսելի էր այնքանով, որ դուք դեկտեմբերին, կարծեմ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունով ընդունել եք վարքականոն։ Հարգել ընդդիմադիրի խոսքը, հարգել ձեզ ձեր կարծիքը չկիսող մարդկանց խոսքը։ Երեկվանից ագրեսիա է։ Երեկ Նիկոլ Փաշինյանն է ասում, եթե մենք չընտրվենք, լրագրողները հաշմանդամ ու գործազուրկ կդառնան, այսօր դուք եք հարձակվում Հիմնված է իրական փաստերի վրա Նիկոլ Փաշինյանի Պարոն ասած։ Հետ նայեք Ալեքսանյան, պարոն Քոչարյանի ու Սերժի կառավարման Պարոն Ալեքսանյան, եկեք մեր կառավարության ծրագրի միջավայրում։ Խնդրեմ, հարցը։ Եվ ես ուզում եմ ասել, որ այս լրագրողների, նաև այս դահլիճում գտնվողների մեծ մասի ուղղակի ջանքերով դուք այսօր իշխանության եք։ Ուղղակի ջանքերով։ Էլ չասեմ նվաստացուցիչ ձևակերպումներ, թե քանի մարդ, քանի խմբագրության դեմ էր հերթ կանգնում, որ հարցազրույց տար։ Եվ այսօր լրագրողներին դուք կարողա չեք կանգնել, բայց եկեք դուք մի արձագանքեք, ես իմ քաղաքական արձագանքն եմ տալիս, որովհետև չի կարելի լրագրողներին թիրախավորել, այս աստիճան ատելություն գեներացնել չորրորդ իշխանության նկատմամբ։ Հիմա հարցը նախարարին։ Եկեք դուք պարոն Քոչյան, ինձ մի խմբագրեք, ես քաղաքական գործիչ եմ, ես իմ ելույթը Ես պետք է նիստը վարեմ ըստ նիստի օրակարգի տրամաբանության։ Օրակարգի ընթացքում լինում են Փոխվեց, կրքերը հանդարտվեցին, հիմա դուք Հիմա ես կրքեր չեմ թեժացնում, ես ընդամենը ասում եմ, որ անհրաժեշտություն կա հետևել ձեր ընդունած նորմերին, ձեր վարքականոնի նորմերին եւ չվիրավորել ընդդիմադիրի խոսքը, չվիրավորել լրագրողներին ու լրատվական դաշտը։ Այսօր ինչ մեր երկիրը կա եւ գործում է եւ բոլոր հնարավոր, այսպես ասեմ, թաքուն բաները ի հայտ են գալիս լրագրողների շնորհիվ է։ Ընդ որում 24 ժամյա աշխատանքի մի թիրախավորեք այս մարդկանց։ Իմ ասածը էս է։ Իսկ հիմա իմ հարցը։ Տիկին նախարար, ես տարբեր տեղեկություններ պեղեցի համացանցում, մոտավորապես այսպիսի թիվ կա 1200 նարկոշոփի մասին։ Կուզեմ ես դուք ասեք, կա որևէ տվյալ ձեր մոտ հավաքագրված, որ իսկապես օնլայն թմրանյութերի խանութները այդքան մեծ թիվ են կազմում Հայաստանում եւ արդյոք այդքան անվերահսկելի են այդ խանութների գործունեությունը։ Ինչու եմ հարցնում, որովհետև տարբեր միջազգային զեկույցներում մենք կարդացել ենք, թե իշխանության տարբեր ճյուղեր ինչպես են տարբեր հակերական ծրագրեր գնել, ընդ որում բավականին բարձր գներով, այդ թվում եւ քաղաքական գործիչների հեռախոսները կոտրելով եւ որոշակի գաղտնալսումներ իրականացնելով, այսինքն իշխանությունը հնարավորություն ունի որոշակի իմաստով հակերների գործունեությունից օգտվել եւ այս դեպքում ինչն է խանգարում օգտվել նմանատիպ ծառայություններից եւ բացահայտել օնլայն նարկոշոփերի թիվը եւ գործունեության սահմանափակման հասնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Թովմասյան։ Նախ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է եւ այն բոլոր գործիքների, չգիտեմ, գնում, օգտագործում եւ այլն եւ այլն, որ նշեցիք, Հայաստանի Հանրապետությունում տեղի չի ունենում մի բան, որը ժողովրդավարական եւ իրավական պետությանը բնորոշ չէ։ Եթե դուք խոսում եք օպերատիվ հետախուզական գործունեության մասին, նույն ազգային ժողովի կողմից ընդունված օրենք է։ Օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքը տալիս է բոլոր օպերատիվ հետախուզական միջոցառումները, որոնք իրավապահ համակարգը կարող է օգտագործել։ Եվ դրա համար, եթե կան կոնկրետ գործիքներ, միջոցներ, որոնք կրկին իրավաչափությունը պահելով հնարավոր է օգտագործել, Հայաստանի Հանրապետությունը օգտագործել, օգտագործում եւ օգտագործելու է այդպիսի միջոցներ նորից համաչափ այն օրենքին, որն ազգային ժողովը ընդունել է։ Եթե այլ տվյալներ ունեք, մենք նորից իրավական պետություն ենք, դրանք կարող եք հաղորդման տեսքով ուղարկել իրավապահ համակարգին եւ քննության ենթարկել այդ բոլոր հանգամանքները։ Եւ նորից, քանի որ մենք էլի սենց ընդհանրական ենք խոսում, եթե կոնկրետ փաստ գիտեք, փաստով հաղորդում ուղարկեք։ Կոնկրետ փաստ գիտեք, Տիկին Թովմասյան, նախ ես դեռ ձեր առաջին հարցին եմ պատասխանում, որովհետեւ հարգանքով եմ վերաբերում ձեր բոլոր հարցերին։ Եթե փաստ գիտեք իրավապահ համակարգի կողմից ոչ իրավաչափ գործիք օգտագործելու, դիմեք իրավապահ համակարգին ներկայացնելով հաղորդում։ Ընդ որում Հայաստանի Հանրապետությունը հակակշիռների եւ փոխզսպումների կոնկրետ քաղաքականություն ունի եւ Տիկին Թովմասյան։ Տիկին Թովմասյան, հարցադրման սկզբում ես ի տարբերություն ձեզ ուշադիր եմ լսում, կամ եթե անդրադառնում եմ, չեմ անդրադառնում միայն ինձ ձեռնտու հատվածներին։ Դուք նշեցիք, որ պետությունը այլ իրավիճակներում օգտագործում է այդպիսի գործիքակազմ, թանկ բաներ եք գնում, ոչ իրավաչափ միջամտություններ եք անում։ Ինչի եք այդ դեպքում անում, նարկոշոփերի մասով ձեր ձևակերպմամբ, այդ գործիքները չեք կիրառում։ Ես պատեհ եմ համարում եւ ճիշտ եմ համարում հարցի բոլոր ասպեկտներին անդրադառնալու։ Առաջին մասով նշեցի, որ մենք իրավական պետություն ենք եւ եթե դուք ունեք տվյալ, որ ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, պետական եկամուտների կոմիտե, մնացյալ բոլոր իրավապահներ օգտագործում են օրենքով չնախատեսված գործիքակազմ, դիմեք եւ սա դարձրեք հանցագործության մասով քննության առարկա։ Ես դրա վառ օրինակն եմ։ Քննչականի քննիչները բռնությամբ իմ տնից իմ հեռախոսը գողացել են։ Պակետավորը բան են արել։ Փաստաթղթերով ապացուցված կա, առանց իմ ներկայության 2900 ֆայլ հեռախոսիցս քննչականում գողացել են։ Հաղորդում եմ տվել հանցագործության մասին, մերժել են։ Պարոն Մանուկյան, շատ լավ։ Հարգելի Այս գործընկերներ, պատմությունը, պարոն Մանուկյանը, հնչեցրել է տարբեր հարթակներից, եւ եթե ներքին գործերի նախարարությունը դեղ անելիք ունի, տիկին Դե ես ուզում եմ զտենք այդ Մինչև զտելը պատասխանենք պատգամավորի հարցին։ Ես թեմաները չփոխեմ, բայց կանդրադառնամ նաև պարոն Մանուկյանի ասածին։ Առաջին կոմպոնենտով, եթե առաջին կոմպոնենտով, եթե կա նմանատիպ տվյալ, որ ոչ իրավաչափ միջամտություն է եղել, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը նույն այս ազգային ժողովի կողմից ընդունած տալիս է բոլոր հնարավորությունները, թե վարույթի մասնակիցների մասով, թե վարույթի մասնակից չհանդիսացող անձանց մասով։ Այն տվյալը, որ դուք հանրայնացրեցիք թմրամիջոցի շրջանառությունով զբաղվող էջերի մասով, այդ թիվը իրականությանը չի համապատասխանում, որովհետև այս պայծրությամբ ճշգրտվում են այդ թվերը։ Մենք խոսում ենք մի քանի հարյուր նմանատիպ ալիքների եւ նմանատիպ միջոցների մասին, եւ որոնք հետեւողականորեն նոր ձևավորված կիբերհանցավորության դեմ պայքարի վարչությունը տարին տարվա վրա սկսում է փակել եւ բնականաբար նորանոր ալիքներ են ի հայտ գալիս եւ մենք այս պայծրությամբ աշխատում ենք ավելի կառուցողական ճանապարհով այն պլատֆորմների հետ, որոնք որ ըստ էության պիտի մեզ տեղեկատվություն փոխանցեն հիմնական օգտատերերի մասով։ Բնականաբար սա եւս ենթադրում է նաեւ քրեադատավարական պատշաճ գործիքակազմի պահպանում, որպեսզի այս տվյալները կարողանանք ստանալ։ Իսկ պարոն Մանուկյանի նշածին վերադառնալով, իրավական պետություն ենք, պարոն Մանուկյան, վստահ եմ, որ հաղորդում ներկայացրած եք եղել, եթե նմանատիպ տվյալ եք հնչեցնում, վարույթի արդյունքները ձեզ կծանուցեն, դժգոհ լինեք, կբողոքարկեք։ Շատ լավ, պարոն Մանուկյան, եւս մեկ անգամ դուք հաղորդում ներկայացրեցիք, չէ, Նարեկին ուղարկեցի դպրոցում թմրանյութի շրջանառության Շատ լավ։ քրեական գործ հարուցված, որը Շատ լավ, շատ լավ։ Դե բայց դուք ցույց տվեցիք, որ այդ դեպքը մենք արձանագրել ենք եւ ընթացքավորվել է, այո։ Ես համբերատար սպասում էի իմ հերթին։